Շնորհակալություն, պարոն Օհանյան, ինչ եք կարծում, ինչու էին Նիկոլենք անընդհատ գլուխ գովում, որ իրենք մասնակցել են բուն, սովորեք ճշմարտությունը լսել։ Ես կարծում եմ, հարգելի պատգամավոր, սովորեք ճշմարտությունը լսել, այսուհետ այդպես է լինելու։ Այսուհետ լրություն դալիչում, լրություն դալիչում, պարոն Ղազինյան, լրություն, հարգելի գործընկերներ, լրություն, ես խնդրում եմ ձեզ կորեկտ մնալ։ Որներ ոչ կորեկտ։ Մարդկանց ազգային ժողովի, ասում ազգային ժողովի, վարչապետին անունով, անունը ձևափոխելով, կամ որևիցե այլ կերպ դիմելու պարագայում, ես կկիրառեմ կարգապահական տուժ և ընդհանրապես կորեկտ պետք է լինեն բոլոր այս դալիճը։ Շնորհակալություն։ Սրանից հետո տենց ալինելու կամ նենց ալինելու նման արտահայտությունները հրահրող խնդրում եմ զերծ մնալ։ Շնորհակալություն։ Եթե մնացած իմ խոսքերի բովանդակության հետ դուք համաձայնեք եւ ամեն ինչ օքեյ է, ես ոչ մի ձեր խնդիր չունեմ ասելու Նիկոլ Փաշինյանը եւ նրա ընկերները։ Իմ համաձայնությունը ստեղ կարեւոր չի, ստեղ կարեւորը կորեկտությունն է։ Կարող եմ շարունակել։ Այո, կարող եք, բայց կորեկտ սահմաններով։ Պարոն Օհանյան, ինչ եք կարծում, ինչու էին Նիկոլ Փաշինյանը եւ նրա ընկերները անընդհատ գլուխ գովում, որ մասնակցել են 2016 թվականի ապրիլյան պատերազմի բուն մարտական գործողություններին, սակայն իրենց բերած 44 օրյա պատերազմին նրանցից որևէ մեկը այդպես էլ չմասնակցեց եւ առաջնագծում կռիվ չտվեց, մինչդեռ բարոյապես առնվազն դա պետք է անեին։ Հանգիստ, պարոն Ղազինյան, պարոն Ղազինյան, պարոն Ղազինյան, հանգիստ, ես իրան ասել եմ, պարոն Ղազինյան, ես իրան ասել եմ, հանգիստ, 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 ես բոլորին, պարոն Ղազինյանին ճանաչում եմ անձնապես, ինձ թույլ տվեցի ազգանունով դիմել, կարծեմ դրա մեջ որևիցե վատ բան չկա, ես խնդրում եմ, ես հավասարապես բոլորին խնդրում եմ, որ մնան կորեկտության սահմաններում և խնդրում եմ նաև մեր պատգամավորներին հանգիստ շարունակել միստը։ Խնդրեմ, շարունակեք, ավարտեք, ավարտել եք ձեր հարցը, պարոն Օհանյան, պատասխանեք հարցին, անցնենք մյուս հարց։ Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ իմ համար այս դահլիճում անհասկանալի է այն, չգիտեմ, առաջի դասարանցիների պահվածքի նման ձևաչափը, որը որ ընդունված է քաղաքական մեծամասնության կողմից, բայց երեկվա խոսքերը, այս մի քանի օրվա ձեր պահվածքը, խաղաղության և այլն հանդուրժելի լինելու, այսօր ոչ այդպես է արտահայտվում, թույլ տվեք մարդիկ արտահայտվեն, եթե խոսքերը ինչ-որ այն ձև չէ, կարող եք ձեր ելույթների ժամանակ արտահայտվել և խոսել։ Կարծում եմ, որ ես այստեղ այս ամբիոնին կանգնած, ուրեմն այդպես եմ արտահայտում։ Հարցի պատասխանը մեկն է, որ քաղաքական թիմի մեծամասնության մոտ PR-ի աստիճանը շատ բարձր է եւ դա երևացել է կներեք, այդպես պետք է ասեմ, ոչ թե երևում է հիմա, այլ 3 տարիների ընթացքում դա երևացել է եւ եթե խոսում ենք 44 օրյա պատերազմի մասին, ես գլուխ եմ խոնարհում մարդկանց, ովքեր որ եղել են այդ պատերազմում, բայց երբ որ գլուխ են բարձրացնում մարդիկ, որոնք որ այս կամ այն տեղ գնացել հյուրանոցներում պարկել քնել են եւ այսօր թողում դուրս են գալիս դահլիճը, դա իմ համար անընդունելի է։ Հայկ Սարգսյան, համեցեք։ Շնորհակալ Ազգային Անվտանգության Ծառայության հարգելի տնօրեն, հարգելի գործընկերներ, շնորհավորում եմ Ազգային Անվտանգության մարմինների աշխատողի օրվա առիթով և ուզում եմ շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի և ծառայության համար,
Ես պիտի ընդգծեմ, որ վերջին մեկ տարվա ընթացքում հատկապես մենք ականատես եղանք ազգային հավատամության ծառայության մարմինների աշխատանքի արդյունավետության շոշափելի եւ տեսանելի բարելավմամբ եւ այն, որ 2020 թվականի աղետալի պատերազմից հետո, երբ երկիրը թևակոխեց ըստ էության քաղաքական, հոգեբանական եւ վստահության խորը ճգնաժամի փուլ, Հայաստանի Հանրապետությունը կարողացավ այդ փուլը հաղթահարել առանց իրավիճակը պատթարացնելու։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ 2020 թվականի նոյեմբերից հետո Հայաստանի Հանրապետության ներսում ոչ մի կրակոց չի հնչել եւ ըստ էության քաղաքացիական բախումներ տեղի չեն ունեցել, ինչը մի կողմից աննախադեպ է նման իրավիճակներ տեսած երկրների պատմության համար եւ մյուս կողմից արձանագրում է, ընդգծում է մեր մի շարք պետական մարմինների, այդ թվում ազգային անվտանգության, ծառայության արդյունավետ աշխատանքը։ Եվ այս առումով պիտի ընդգծեմ, որ թերևս այս վերջին մեկ տարվա ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը մեր մի շարք այլ կառույցների հետ մեր պետականության ինքնիշխանության եւ անկախության պահպանման եւ պաշտպանության շատ էական եւ կարեւոր գործառույթ է իրականացրել եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել այդ գործառույթը արդյունավետ կերպով իրականացնելու համար, բայց մենք նաեւ պիտի ընդգծենք, որ մեր առաջ եղած եւ առկա մարտահրավերները չեզոքացված չեն եւ մենք այս ընթացքում մեր ձեռք բերած փորձը պիտի օգտագործենք պետականության, ինքնիշխանության, անկախության, մեր սահմանադրության եւ օրենսդրության, մեր տարածքային ամբողջականության պահպանման գործում առավել արդյունավետ լինելու համար։ Մյուս կողմից պիտի նաև հետևյալ ընդգծեմ. 2020 թվականը ի վերջո մեծ հաշվով ինչի մասին էր եւ ինչ ցույց տվեց։ Ցույց տվեց, որ շատ դեպքերում մենք ունենք պետական ինստիտուտների ինստիտուցիոնալ կայացման խնդիր։ Կներեք ինձ մի քիչ տնավարի արտահայտվելու համար, հայերենում տենց ասացված կա, ասում է՝ դրսից ուրիշի աչքն ենք անում, ներսից մեր։ Եվ